Պան Կոստանյան, հաշվярնելով, որ ողբերգական ավտովթարից հետո շատ հաճախ լիհանրության մեջ սկսեցին խոսել երկրում անպատժելության մտնոլորտի մասին, նախ եւ առաջ կցանկանայի ձեր գնահատականը, դուք ընդունում եք, որ այսօր Հայաստանում կա անպատժելության մտնոլորտ, մենք խնդիր ունենք նման այսօր Հայաստանում? Ես կդժվարանամ նման ընդհանրական ձևակերպում տամ, որովհետև հասարակական ընկալման տեսակետից անպատժելություն մի քիչ այլ կատեգորիա է։ Ես կարծում եմ, որ այն հանգամանքը, որ օրինակի համար անձը նախկինում կատարել է այլ իրավախախտումներ, բայց օրինակ անազատության մեջ չի, դա դեռևս չի նշանակում, որ մենք ունենք անպատժելության մտնոլորտ։ Հասարակական ընկալման տեսակետից անձը պետք է անպայման ազատազրկման կամ ազատությունից զրկելու եղանակով քրական պատասխանության ենթարկի, եւ եթե անձը չի ենթարկվում, այդ նշանակում է, որ ինքը անպատժելիության բազմաթիվ, բայց ես ուզում ասեմ, որ քրական պատասխանության ենթարկելը դա անպայման չի ազատությունից զրկելու հետ կապված լինի, եւ դրա համար եմ ասում, անպատժելիության արկայություն եւ անպատժելիության ընկալում դրանք տրամագծորեն տարբեր բաներ են։ Հասկանալի, ես օրինակը բերեմ, այդ օրինակներն է հանրությունը, հասարակությունը համադրում եւ դրանից ելնելով նման պնդում անում։ Նայեք, նույն այդ Վարդանյան եղբայրների մասին է խոսքը, Սարգիս եւ Սերժ Վարդանյանների, Սարգիս Վարդանյանի մասնակցությամբ ավտովթարը տեղի ունեցավ, երկու ոստիկան զոհվեց։ Երկու ոստիկանների զոհվելուց հետո միայն նրա եղբոր նկատմամբ քնչական կոմիտեն հետախուզում հայտարարեց։ Այն բանից հետո, երբ տվյալ երիտասարդը երկու դեպքով նրա դեմ մեղադրանք կար՝ կողոպուտ եւ խուլիգանություն, մի երիտասարդի պարանոցից ոսկե շղթան էր կողոպտել եւ փախել, ոստիկանությունը նրան հայտնաբերել էր, հանձնել էր քնչական կոմիտեին, քնչական կոմիտեն ստորագրությամբ ազատ էր արձակել։ Մեկ ամիս հետո նույն այդ երիտասարդը արդեն ծեծի էր ենթարկել աֆրիկյանների ռեստորանում մատուցողին, կրկին բերման էր ենթարկել, հանձնել էր քնչական կոմիտեին, քնչական կոմիտեն ստորագրությամբ նրան ազատ էր արձակել։ Եվ միայն երբ ամիսներ հետո նրա եղբոր մասնակցությամբ լինում է ավտովթար եւ երկու ոստիկան է զոհվում, նրան հանկարծակի հետախուզում են հայտարարում եւ բերման են ենթարկում։ Սա այս փաստերը համադրելով չի կարելի խոսել, որ կա այդ անպատժելիության մտնոլորտը, եւ ոստիկանությունը շատ հստակ հայտարարում է, ասում է, մենք մեզանից ինչ կախված է անում ենք, փնտրեք խնդիրները այլ մարմնում։ Նախ այն հանգամանքը, որ ձեր նկարագրած իրավիճակում տվյալ անձի նկատմամբ ստորագրություն չհեռանալու մասին խափանման միջոց է կիրառվել, ես չեմ կարող մեկնաբանել, որովհետեւ ես չեմ տիրապետում, թե ինչ հիմքերի առկայության դեպքում են անձի նկատմամբ ստորագրություն չհեռանալու մասին խափանման միջոցը կիրառել, որտեղ գուցե հիմքերը կային, գուցե չկային, ես դեռ չեմ, հետևաբար չեմ կարող մեկնաբանություն արել։ Ինչ վերաբերում է, որ ոստիկանությունը նման հայտարարություն է անում, ես չեմ ուզում հայտարարությունը մեկնաբանել, դա հայտարարություն անողին ճիշտ կլինի հարցնեք, ես ընդամենը կարող եմ ասել, որ հանցագործության դեմ պայքարը, հանցագործները կանխարգելելու գործառույթը եւ հանցագործներին հայտնաբերելու եւ պատասխանատվության ենթարկելու գործընթացը, դա մի ամբողջ շղթայական գործառույթ է, ոստիկան, քննիչ, դատախազ, դատարան։ Կան, ասում եմ, ես բռնում եմ, բերում եմ, քնչական կոմիտեն բաց է թողնում, ես էլ ի՞նչ անեմ։ Ահ, ոստիկանի կողմից բռնել, բերելը եւ քննիչի կողմից բաց թողելը, դա դեռևս չի նշանակում, որ քննիչը ապօրինություն է անում։ Եթե ոստիկանը բռներ, բերեր, քննիչն էլ մեղադրական եզրակացությամբ գործը ուղարկեր դատարանը բաց թողեր, այդ չի նշանակում քննիչն էլ պետք է ասեր, գիտեք ինչ կա, ես մեղադրական եզրակացությունը կազմեցի, ուղարկեցի, դատանը բաց թողեց, գնացեք իրանից հարցրեք, ոչ, որովհետև ոստիկանի կողմից բռնել, բերելը, ձեր տերմինոլոգիայով ասեմ, հա, դա դեռևս չի նշանակում, որ անձը մեղավոր է, մեկ, որովհետև եթե այդ տրամաբանությամբ գնանք, մեր երկրում դատարան էլ պետք չի, ոստիկանը ում բռնեց, ուրեմն պետք է համարենք, որ ինքը մեղավոր է, հետևաբար կրկնվեմ, արդարադատության իրականացումը եւ հանցավորության դեմ պայքարը, դա մի ամբողջ շղթայի գործառույթ է, ոստիկան, քննիչ, դատախազ, դատարան, եւ այդ շղթայում որևէ մեկի կողմից անգործությունը կամ իր գործառույթների ոչ պատշաճ իրականացումը իհարկե հանգեցնում է ամբողջ արդարադատության խաթարմանը, սա չենք քննարկում, բայց համարել, որ ոստիկանը իր գործը արեց, դա թող քննիչն էլ մենք բռնել ենք, թող քննիչը հիմնավորեր, դա ես համաձայն չեմ, սկզբունքորեն համաձայն չեմ նման հիմնավորման հետ, որովհետև մենք բազմաթիվ դատարանում արդարացումներ ենք ունենում, հիմա այդ չի նշանակում, որ
բոլորը վատ են աշխատում։ Շատ լավ, պարոն Կոստանյան, այդ դեպքում, եթե դու անձին երկու մեղադրանքով հանցագործության համար մեղադրանք առաջադրել ես, կողոպուտ և խուլիգանություն, նա ազատության մեջ է, ինչու ես, եթե դու կարծում ես, որ քո ստորագրությամբ ազատ արձակելու որոշումը օրինական է, ինչու ես հանկարծ որոշում, որ այ նրա եղբոր մասնակցությամբ երկու զոհ է եղել, նրան անմիջապես հետախուզում հայտարեմ, բռնեմ, բերեմ, ինչու՞։ Չեմ կարող մեկնաբանել դա։ Որ դատախազը այստեղ անելիք չունի, պարոն Կոստանյան։ Խնդիրը նրանումն է, որ դատախազությունը վերահսկողություն է իրականացնում, հսկողություն է իրականացնում եւ նախաքննության, եւ հետաքննության, եւ նախաքննության նկատմամբ։ Հետեւաբար ոստիկանը իր ֆունկցիան պատշաճ կատարել է թե ոչ, քննիչը իր ֆունկցիան պատշաճ կատարել է թե ոչ, այդ խափանոմիջոցները պատշաճ եւ հիմնավորված կիրառվել են թե ոչ, սա բնականաբար դատախազական հսկողության գործառույթ է, դա էլ չեմ կարող մեկտաբանել, որտեվ չեմ տիրապետում ապացույցներին։ Եթե դժբախտ այդ պատահարի զոհերը չլինեին ոստիկանները եւ այսքան մեծ հասարակական հնչեղություն չլիներ, ի՞նչ եք կարծում, այդ անձինք ի վերջո այսօր կալանավորված կլինեին, խափանման միջոցը նաեւ որոշվեց եղբայրներից մեկի, դրանք այսօր կալանավորված կլինեին, թե կլիներ այնպես, ինչպես լինում է սովորաբար։ Կա դատական պրակտիկա կոնկրետ վրայերթերի եւ վրայերթերի և դուժող անձանց քանակի հետ կապված, ասենք ասեմ, հա, որպես կանոն երկու մահվան դեպքում անձը կալանավորվում է, այսինքն որպես կանոն դա դատական պրակտիկան եմ ասում, օրենսդրական կարգավորում չկա դրան, դա միշտ թողնված է դատարանի հայեցողությանը եւ նախաքննության մարմնի հայեցողությանը, բայց պրակտիկան այնպես է, որ լիներ դա երկու ոստիկան մահացողները, դուժողները, լիներ դա քաղաքացիական անձինք, երկուսի դեպքում անպայման կալանավորվում։ Վստահ եք, որ պահպանվելու է այդ անաչառությունը։ Ես դրան չվստահելու հիմքեր չունեմ։ Համենայն դեպս երկու եւ ավելի դուժողների դեպքում մահվան ելքով, վրայերթերով, վթարներով կալանքը որպես կանոն կիրառվում է։ Պարոն Կոստանյան, հիմա հստակ բավական հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել, ոստիկանությունը գրեթե բաց տեքստով ասում է, եթե դուք անպատժելության մասին եք այսօր փորձում խոսել, ոստիկանությանն այստեղ մի մեղադրեք, մենք մեր բոլոր գործառույթները կատարում ենք, խնդիրը փնտրեք անվանական իհարկե չասելով, բայց հասկացնելով քնչական կոմիտեում, եթե մի մարմինը բռնում է, մյուս մարմինը տարբեր հիմնավորումները կարող են տարբեր լինել ազատ արձակել, ի վերջո հնարավոր է ստեղծել մի հասարակություն, որտեղ կարելի է անվտանգ ապրել ընդհանրապես։ Անվտանգության երաշխիքը դա բոլորի գործառույթն է, եւ ես կրկնվում, ոստիկանական նման մոտեցման պարագայում ինձ համար անընդունելի կլիներ, որովհետև չի կարող ասեմ, որ մենք մեր գործառույթը անում ենք, թող այլ մարմինները իրենց ֆունկցիան կատարեն, որովհետև դա միասնական նպատակ ունի եւ ամեն մեկ կատարում է իր ֆունկցիան։ Ասեմ, կրկնվեմ, եթե դատարանը բաց թողեր վաղը, դա չի նշանակում, որ ոստիկանը իր ֆունկցիան կատարեց, դատարանը բաց թողեց, չի կարելի տենց համարել, որովհետև միևնույն անձի, միևնույն ընտանիքի կատարած գործողությունների մասին է շարունակում։ Միևնույն անձին, միևնույն ընտանիքի անդամ ոչ մի նշանակություն չունի, յուրաքանչյուր մարդ քրեական պատասխանության ենթարկվում է կոնկրետ հիմքերի առկայության դեպքում։ Կարող է ոստիկանի կարծիքով հիմքերը կային, քննիչի կարծիքով չկան։ Կարող է ոստիկանի եւ քննիչ եւ դատախազի կարծիքով հիմքերը կային, դատարանի կարծիքով այդ հիմքերը չկան։ Հավատում եք, որ եթե ես որպես շարքային քաղաքացի ձեր պարանոցից գողանայի ոսկե շղթա, ինձ ոստիկանությունը տաներ քնչական կոմիտե, ինձ ստորագրությամբ ազատ էին արձակելու, կամ եթե ես ծեծի ենթարկեի մատուցողին, ինձ նորից տանելու են էլի ազատ էին արձակելու, դուք այսինքն բացառում եք, որ այս ընտանիքը կոնկրետ հովանավորչություն է ունեցել, պարոն Կոստանյան։ Եթե նման բան կա, ուրեմն ես կարծում եմ այստեղ իրավապահ մարմինները եւ նույն ոստիկանությունը եւ նույն քննչականը եւ նույն դատախազությունը անելիք ունեն, բայց քանի դրա վերաբերյալ փաստեր չկան, մենք ենթադրությունների հիման վրա ենք խոսում, ես ենթադրություն չեմ կարող մեկնաբանել, իսկ փաստերը գտնվում են քննության եղանակով, այսինքն եթե իրավապահ համակարգը կամ թեկուզ հանրության մեր ներկայացուցիչները ունեն փաստեր եւ դրանք ներկայացնում են, ստեղ արդեն
կարծում դատախազը քրեական գործ կհարուցի առնվազն կամ որևէ մեկի պաշտոնական դիրքի չարաշահման, կամ որևէ մեկի պաշտոնական անգործության կամ առնվազն իշխանազանության փաստերով։ Դուք բացառում եք, որ հնարավոր է, որ իսկապես այս ընտանիքը իր ունեցած բարձր հովանավորության արդյունքում է պարբերաբար քրեական պատասխանատվությունից խուսափում։ Ես չունեմ որևէ հիմք, որևէ փաստ, որպեսզի դա բացառեմ կամ հերքեմ։ Ես չեմ կարող մեկնաբանել դա ուղղակի։ Նախկին ոստիկանապետ Ալեք Սարգսյանը, ով ոստիկան էր 10 տարի առաջ, նա մեզ այդ զրույցում հիշեց, թե ինչպես այս նույն Սարգիս Վարդանյանը խախտումներ էր պարբերաբար կատարում, կարմիր լույսի տակով էր անցնում, փողոցներ փակում, այլ իրավախախտումներ էր կատարում։ Այսինքն այս երիտասարդը ամեն դեպքում անցած 10 տարիների ընթացքում պարբերաբար իրավապահ մարմինների ուշադրության տակ է եղել։ Ինքը, ես ախր գիտեք, հիմա ես որ ասեմ, ձեր մոտ այնպեսի տպավորություն կստեղծի, որ ես ինչ-որ մեկին պաշտպանում եմ։ Ես ինչ-որ մեկին չեմ պաշտպանում։ Ընդունեք, որ կա համակարգում խնդիր, պարոն Կոստանյան, մի պաշտպանեք, բայց ընդունեք, որ համակարգում կա խնդիր այսօր, արդարադատության խնդիր այսօր կա համակարգում։ Հա, վստահ եմ, դուք ինքներդ գիտեք, որ ես գոնե այն մարդն եմ, որը բազմիցս այդ մասին խոսել եմ եւ իմ բոլոր պաշտոնների պաշտոնավարման ժամանակ եւ հրապարակային։ Այն որ մենք ունենք արդարադատության երաշխավորման եւ անպատժելիության մթնոլորտի վերացման պահանջ եւ անհրաժեշտություն, դա անխուսափելի է։ Այն որ մենք ունենք բացասական դրսեւորումներ, դա էլ է փաստ, ինչի մասին վկայում է այն հանգամանքը, որ նախկինում եւ հիմա դատվում են, պատասխանության են ենթարկում եւ ոստիկաններ, այս կամ այն հանցագործությունը թաքցնելու հետ կապված, եւ քննիչներ, այս կամ այն պաշտոնական դիրքը չարաշահելու հետ կապված, եւ դատախազներ, եւ դատարան, դատավորներ։ Այսինքն, այն հանգամանքը, որ մենք ունենք դեռևս եւ ունենալու ենք պատասխանատվություն քննիչների, ոստիկանների, դատախազների եւ դատավորների, հենց կոնկրետ նման դեպքերի համար, պաշտոնական դիրքի չարաշահումների կամ անգործության համար, դա նշանակում է, որ իհարկե մենք ունենք խնդիր արդարադատության երաշխավորման եւ օրենքի միատեսակ կիրառման ապահովման հարցով։ Դուք ինձ կոնկրետ դեպքեր եք ուղղակի ասում, ես կոնկրետ դեպքերի վերաբերյալ իմ գնահատականը կարող եմ տալ կոնկրետ փաստաթղթեր կամ ապացույցներ ունենալու համար, հասկանում եք, ես չեմ կարող մեկնաբանել դա։ Այն որ այդ անձը կամ որևէ անձ նախկինում կարմիր լույսի տակ է անցել, չգիտեմ, այլ կերպ խախտել է երթևեկության կանոնները, դա առաջացրել է, ենթադրում եմ, որ վարչական պատասխանատվություն թող արդեն ստուգեն։ Տվյալ անձը, տվյալ իրավախախտումների համար վարչական պատասխանության ենթարկել է, թե ոչ։ Այսինքն սա շատ պարզ է, այն որ ինքը 30 կամ որևէ անձ 30 ճանապարհային երթևեկության կանոն է խախտում ամեն օր, դա երևես չի նշանակում, որ ինքը հանցագործ է, դա նշանակում է, որ ինքը 30 անգամ կատարել է վարչական իրավախախտում։ Ուզում եմ կներեք, էլի ես ուզում եմ ընդամենը փաստվի, որ ես չեմ կարող մեկնաբանել այդ տեղեկատվությունները, այն նախկինում սենսը, որտեղ ես չեմ տիրապետում որևէ ապացույցի։ Ես ընդամենը տեսնում եմ մամուլի հրապարակումներ, որի հիման վրա ես երբեք հետևություն չեմ անում եւ չեմ անի անձի մեղավորության հետ։ Վերջին հարցը, քնչական կոմիտեն պետք է հստակ պարզաբանում տա, թե ինչու է երկու անգամ իրավախախտում կատարած, եւում դեմ նաեւ քրեական գործ կա ներկայացած, մեղադրանք կա ներկայացված ստորագրությամբ ազատ արձակում եւ հետո ոստիկանների մահվանից հետո նրա եղբոր մասնակցությամբ իհարկե հետախուզում հայտարարում եւ կալանավորում, պետք է լինի հստակ բացատրություն։ Կարծում եմ, այո։